միայն մշակույթը ու պատմությունը չեն։ Հայաստանը նաև ազգային ավանդական խոհանոցն է իր հարստությամբ ու գաղտնիքներով։ Եվ այս ամենը բացահայտելու համար մենք սկսում ենք նոր նախագիծ, որի շրջանակներում կայցելենք մեր երկրի տարբեր գյուղերով և կծանոթանանք տեղի համեղ ուտեստների պատմությանն ու ընթացքին։ Մենք Կոտայքի մարզի Թեղենի գյուղում ենք։ Այստեղից սկսում ենք մեր առաջին ու շատ համեղ գաստրոտուրը։ Այս ճանապարհորդության ընթացքում մեզ կուղեկցի Գոհար Մովսիսյանը, ով շատ լավ տիրապետում է իր հայրենի բնակավայրի խոհանոցային գաղտնիքներին։ Հայ, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Մենք այսօր եկել ենք, որպեսզի ձեր օգնությամբ պարզենք բոլորիս հայտնի Արիշտայի գաղտնիքները, բայց միշտ ուտեստին անցնելը կխնդրեմ ձեզ ներկայացնեք Թեղենիքի խոհանոցային գաղտնիքների առանձնահատկությունները, քանի որ կարծում եմ, որ Հայաստանի բոլոր մարզերը իրենց խոհանոցային առանձնահատկությամբ յուրօրինակ են եւ տարբերվում են։ Թեղենիքը հիմնադրվել է 1918 թվականին հիմնականում Արևմտյան Հայաստանից գաղթած մարդկանց շնորհիվ։ Եվ պատկերացրեք, որ դրսից եկած մարդիկ, տարբեր տեղերից, տարբեր նահանգներից հավաքված մարդիկ, ամենքը մի մշակույթ են բերել, իրենց բերել է նաև խոհանոցային առանձնահատկություններ, և ամենահետաքրքիրը գիտեք ինչ է, Թեղենիքում կան տարբեր տեղերից եկած հարցներ, և այդ հարցերը իրենց հերթին են բերել նոր ճաշատեսակները, այնպես որ եթե պատրաստեցիք, լավ ստացվեց, ինձ թվում է դուք եք մնալու Թեղենիքում, Ժենյա ջան, այդ վերջին կերպար իհարկե։ Ասեմ, հետաքրքիր է Թեղենիքյան խոհանոցը, իր մեջ ներառում է և ավանդական, և գաղթականների, հա, բառոցից ինչի, բայց Արևմտյան Հայաստանից գաղթվածների բերած խոհանոցից ինչ-որ պատարիկներ։ Տիկին Գոհար, ես նաև լսել եմ, որ Թեղենիքում կա օրգանական սննդի արտադրություն։ Այո, տնտեսությունը կոչվում է Բարիֆա, սերտիֆիկացված տնտեսություն է, որտեղ զբաղվում ենք հացահատիկային կուլտուրաների, տվյալ դեպքում հաճարի, խնձորի, սալորի, կուզի արտադրության, ինչպես նաև ոչ ավանդական մշակաբույսեր ենք աճեցնում, և ավելացնել, որ այդ ամենը ոչ միայն վաճառում ենք, այլ նաև առաջարկում ենք մեր տուն այցելած զբոսաշրջիկներին։ Ой, հաճարի պատմությունը իրականում շատ հետաքրքիր է։ Մեծերը ասում էին սիրողի ճաշ, այսինքն սիրածի ճաշ, ավելի ճիշտ, ինչի, որովհետև երիտասարդ սիրահարներ են եղել ու տղան դաշտից հնձվող տղա եկել է տուն սիրած աղջկան հանդիպելու, բայց այդ պահին աղջիկը ոչինչ չի ունեցել իր սիրելու նրան, արագ-արագ պատրաստված խմորից լավաշի նման, հա, երկար կրտնակել է, կտրատել է, փռել է քարի վրա, չորացրել է, որ շուտ չորանա, յուղով եփել է, հետո յուղ է ավելացրել վրան, սիրածին հյուրասիրել է ու ճանապարհել է, դրա համար Արիշտան համարվել է մեծերի ասած սիրողի կամ սիրածի ճաշ, որ պատրաստվում է շատ սիրով նաև։ Ես ինքս չգիտեի պատմության մասին ու շատ հետաքրքիր է։ Արիշտան պատրաստելը դժվար չի, բաղադրիչները շատ պարզ են, աղ, ջուր, սառը ջուր և ալյուր։ Նախկինում Արիշտան պատրաստում էին մեծ չափերով, որի համար ընտանիքը հավաքվում էր, հարևանները հավաքվում էին, մեծ արարողություն էր դա, և խմորը այնքան դժվար էր հոնցելը, ստիպված գցում էին սուքրի վրա, սուքրան եթե գիտեք այդ շավախերու շորն է, գցում էին սուքրի վրա ու տան անդամները, հատկապես երիտասարդ տղաները ոտքերով տրորում էին, իրականում ծածկած ոչ խմորը, այլ խմորի վրա շորումով ծածկած, տրորելուց հետո գնդում էին և հավաքվելով թաղի մեծերը, մեծ կանայք սկսում էին Արիշտայի կտրման, պատրաստումը կոչվում էր կտրում, այն Արիշտայի կտրում։ Ի դեպ շատ հետաքրքիր այսպես կտրման process է, որովհետև ես երբեք չեմ տեսել, որ նման կերպ կտրատեն, շատ հետաքրքիր։ Նախկինում դարիկով է կտրել, հետո այս տեսքով գրնակներն են իհարկե, հիմա մի քիչ ավելի հեշտացրել են process-ը, բայց անկեղծ ասած ինձ դուր է գալիս այս գրնակով աշխատելը, որովհետև շատ շատ հուշեր են արթնանում մանկությունից։ Իրանք է, Ժենյա ջան, նախ ասեմ, որ այսօր եթե ներկայացնեք մեր ավանդական Արիշտան, հա, ավանդական հետքած ձևը, հա, որ Արիշտով փլավ կամ ռշտով փլավ են ասում նաև, բայց հիմա շատ իմպրովիզներ են անում, խնձոր են ավելացնում ձևավորման մեջ կամ տապակում են, գունավոր պղպեղներ են ավելացնում, տարբեր տեսակի կանաչիներ են ավելացնում, մենք նախկինում պատրաստում էին գավուրմայով, եթե տհար դարմին, հա,
հիմա ասեմ շատ հեշտ է այս տարբերակը պատրաստելու, ջուրը երվում է, քանի որ արշտանի բաղադրությունը մեծ քանակությամբ աղ է պարունակում, դա էլ իդեպ հնից եկած բան է, որ պահպանելու տեղ չեն ունեցել բնական սառնարանի վայրը, որպեսզի պարանները իրականացնել չորացնել, անքանակությունը շատ է լինում արշտայի բաղադրության մեջ. Ջուրը երում է, աղ չենք ավելացնում, որովհետև ասացիքի մեջ աղ շատ կա, արշտան կտրատած, արդեն չորացրած արևի տակ, վարարանի մեջ չորանալուց կրկնակի չորացում անցնելուց հետո, ավելացնում ենք եռացող ջրի մեջ, մի 15 րոպե եփվելուց հետո քամում ենք և ավելացնում ենք իր վրա ցանկալի է տնական ջուր ու բարի ախորժակ։ Ահա, Ժենյա ջան, հասանք ամենավերջի պահին, հիմա յուղը դրել ենք, տնական յուղը, հառնում է, տարածվում է արիշտայի մեջ ու տեսնենք իշխանը, իհարկե իշխանը հավանեք, այս քնությունը ոնց կա։ Ես համոզված եմ, որ տեսնենք, հենց փոքրի տեսնենք։ Բայց անկեղծ կասես, Ժենյա։ Այո, իհարկե, ես կասկած չունեմ, որ շատ համ եմ Ապրեք շատ, ամուշկին Ժենյա ջան։ Հավեի տուրիստական ընկերության կողմից մենք նվերներ ունենք այս գինին և երկու նվեր քարտ։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Ձեզ կսպասեմ մեր ճանապարհորդությունների ժամանակ և ես հույս ունեմ, որ մի օր այս նվեր քարտերը հենց Թեղենիքին կվերաբերեն և մարդիկ կգան այստեղ տեսնելու ձեր գեղեցիկ ապրեք շատ, անպայման կմասնակցեմ ձեր ճանապարհորդությունների, շատ հետաքրքիր էր։